Երկրում սպասվող եղանակի մասին այսօրվանից Հայաստանում օդի ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 6 աստիճան, ստարտակարգ իրավիճակների նախարարության այսօր եւ վաղը գիշերը որոշ շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին հատվածներում կարկուտ։ Օգոստոսի 11-ից 13-ը տեղումներ չեն լինի։ Այն զգուշացնում է, որ Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի նախալեռներում եւ Արարատյան դաշտում բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ է։